Դպրոց կենտրոնների միության կողմից հայտարարված հայոց պետական խորհրդանիշներ խորագրով պաստառների մրցույթին մասնակցել է նաև Կապանի համար 13 հիմնական դպրոցը։ Մրցույթում դպրոցի 8-րդ դասարանի աշակերտուհի Հասմիկ Իսավերդյանի աշխատանքը ճանաչվել է հաղթող, իսկ մարզային փուլում զբաղեցրել է 2-րդ տեղը։ Մարզերում մրցանակային տեղ զբաղեցրած աշխատանքների հեղինակներին ընդունել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Ես ուրախ եմ, որ իմ աշխատանքը գնահատվել է, որ արժանացելենք պատվոգրի, գնացելենք նախագահի մոտ, այնտեղ շրջելենք նախագահի նստավայրում, պատմել են այնտեղ, երբ ստեղծվել, ինչ ծագում ունեցել, ինչ փոփոխություններ են կատարվել։ Հասմիկն իր աշխատանքում ներառել է Հայաստանի Հանրապետության նախկին և ներկա խորհրդանիշները։ Նկարել եմ Եռագույնը, կենտրոնում արևի մեջ գերբը, առյուծնու արծիվը ու արևի շողերը խորհրդանշում են հին հայոց թագավորությունների խորհրդանիշներին։ Թեման այդ կերպ թղթին հանձնելու մտահղացումը մրցույթի համար դպրոցում ձևավորված աշխատանքային խմբիններ։ Նախաձեռնությանն աջակցել է նաև պատմության ուսուցիչը։ Մեր դպրոցի աշակերտները և աշխատողները ինչու չէ, ոգևորությամբ արձագանքեցին այդ ձեռնարկին և ձեռնամուխ եղանք այդ աշխատանքի կազմակերպմանը։ Ստեղծեցինք աշխատանքային խումբ աշակերտները, ընդգրկվածությունը կար, խորհրդատուներ, պատմության ուսուցիչներ և տնօրենություն, և վերջնական եզրակացության գալուց հետո մենք ստեղծեցինք մեր պաստառը, հայոց պետական խորհրդանիշեր, որը իր մեջ ներառում էր նաև հայոց թագավորությունների, թագավորական տոհմերի զինանշանների որոշ տարեր, այն տարերը, որոնք այսօր ընդգրկված են մեր այսօրվա զինանշանի մեջ։ Դպրոցի տնօրեն Զավեն Ստեփանյանը նույնպես բարձր է գնահատում Հասմիկի ձեռքի աշխատանքը։ Հասմիկի աշխատանքը ես գնահատում եմ գերազանց և բովանդակություն ներնկարի լավ և աշխատանք ներկատարված գերազանց ձևով, նա տիրապետում է նկարչական արվեստին և բարի խղճորեն ու պարտաճանաչորեն կատարեց այդ աշխատանքը ու ժամանակին մենք կարողացանք ներկայացնել դպրոց կենտրոների միություն, կազմակերպեց ցուցահանդես Երևանում, կամերային երաժշտության տանը և մրցանակաբաշխությունը։ Դպրոցը շահեց 1 հեռախոս որպես մրցանակ, արժանացանք պատվոգրի և Հասմիկը 1 տեսակրիչ։ Ավելացնենք, որ Հասմիկը որոշել է ճանաչված ու տաղանդավոր նկարչուհի դառնալ։